Բարոյական երիտասարդ բաղականի ծանոթի բարձրացել Արսեն Թորոսյանի տապաված ասուլիսի հետ կապված, եւ ինչպես գիտեք, այնուհետև հնչեցին նրա հասցեի տեղադրանքներ նախկին խորհրդականի, այնուհետև նաեւ բժիշկների կողմից, եւ ինչ է սա ինձ ներկայացնում ձեր կարծիքը։ Գիտեք, տապալված ասուլիսը իր նախապատմություն ուներ, իմ կարծիքով դա կապված է Արսեն Թորոսյանի մասնագիտական գործունեության հետ և մասնագիտական գործունեության բացերի հետ, մասնավորապես կոնկրետ այս դեպքում կարծիքով համբերության բաժակը լցվեց արդեն մեր անվանի մասնագետների, երբ որ ակնհայտորեն արդեն ոլորտի հայտնի պրոֆեսիոնալներին սկսեցին գործից հեռացնել ինչ-որ անհայտ պատճառներով։ Դա իմ կարծիքն է, որ դա արդեն ոնց որ վերջի կաթիլն էր, ու եթե հետևել եք մամուլի տեսությանը, կտեսնեք, որ դրա վերաբերյալ նաև կարծիք հայտնեց ոչ միայն իր նախկին խորհրդականը, ով բավականին, իմ կարծիքով, բավականին լավատեղյակ էր աշխատանքներից, որոնք կատարվում էին նախարարությունում և գործողություններից, այլ նաև շատ այլ անվանի մասնագետների, այդ թվում բժշկական համալսարանի ռեկտոր Արմեն Մուրադյանի, դոկտոր պրոֆեսոր Արմեն Մուրադյանի, որը մեր առողջապահության ոլորտի թերևս ամենակարկառուն ներկայացուցիչներից և գիտնական և առողջապահության կազմակերպման մասնագետ, իմ կարծիքով դրա հետ էր կապված, և ես կարող եմ ասել, որ դատելով ընդհանուր իրավիճակից ինչ է կատարվում ոլորտում, թե մամուլից, թե մասնագետների հետ խոսալուց, թե մեր աշխատանքներից, ես կարող եմ ասել, որ այո, ոլորտում կան մի շարք բացեր, ես բացերի մասին կարող եմ խոսել իմ մասնագիտական տիրույթում էլ։ Այդուհանդերձ պարոն Մուրադյանի և Արսեն Թորոսյանի հեռակա պայքարը շարունակվում է, և երեք ընթացավ անգամ այդպիսի խոսակցության մասին խոսեց պարոն Մուրադյանը, եթե չեմ սխալվում, երբ Արսեն Թորոսյանի խոսքում նշել է 50 հաշմանդամ, 50 մահացող, բառացի չեմ կարող հիշել, սա 50 հաշմանդամ, 50-ն է պետք է մահանան հաշմանդամ, այդպես էր ըստ պարոն Մուրադյանի արտահայտությունը եղել։ Ես նախասեմ, որ ես Արսեն Թորոսյանին չեմ ճանաչում անձնապես, ես ընդամենը ծանոթ եմ իր հետ, իր գործունեության աշխատավոճից ելնելով կարող եմ եզրակացություն անել իր մասին, իսկ պարոն Մուրադյանին ես ճանաչում եմ, ու նախ մինչև այդ արտահայտությանը անդրադառնալը, կուզենա ասել, որ եւ որպես գիտնական, եւ որպես բժիշկ, եւ որպես առողջապահության կազմակերպիչ, Արսեն Թորոսյանը դեռ շատ ճանապարհ ունի անցնելու, որպիսի իր արարքներով, իր ոլորտում ունեցած ավանդով եւ ընդհանրապես որպես մասնագետ իր քաշային կատեգորիայով, որ կարողանա մրցել Արմեն Մուրադյանի հետ, դա առաջինը, դա ոչ միայն իմ կարծիքն է, դա շատ շատերի, այդ թվում ոլորտի կարկառուն ներկայացուցիչների, մեր բժիշկների, անվանի բժիշկների կարծիքն է, դա առաջինը։ Երկրորդը, եթե եղել է նման հայտարարություն, նախ եւ առաջ նման հայտարարություն վայել չէ նման տոնով խոսել մեր ապրիլյան պատերազմի հերոսների մասին, որոնք ողջ են մնացել և հաշմանդամ են, դա առաջինը։ Երկրորդը, նման արտահայտություն վայել չէ առողջապահության նախարարին, բժիշկին ընդհանրապես, ոչ թե առողջից չեմ խոսում, նույնիսկ առողջապահության նախարարը, դա բժիշկի առաջին հերթին, նման արտահայտությունը վայել չէ բժիշկին։ Ես հակված եմ, ճիշտ ասած, Արսեն Թորոսյանի որպես նախարար, թե աշխատավոճը, թե վարքը, թե էթիկայի, իր բժշկական էթիկայի
մակարդակը ինձ վստահություն չի ներշնչում իր ոչ իր խոսքերին, ես հակված եմ հավատալ պարոն Մուրադյանին առայն, որ իրոք նման արտահայտություն տեղի է ունեցել, որովհետև Արմեն Մուրադյանը նա հավասարակշռված բժիշկ է, նա առաջին հերթին նա բժիշկ է, բարի բուն իմաստով բժիշկ է, հետո նոր նախարար կամ բժիշկը, դա նա նենց կոչում է, որ ամեն սպիտակ խալաթ հագնողը կամ ամեն բժշկական ինստիտուտի ավարտածի դիպլոմ ունեցողը չի, որ կարող է բժիշկ լինել, հա, Արմեն Մուրադյանը այն մարդկանցից է, ով իրոք ով բժիշկ է, ու իմ կարծիքով շատ հնարավոր էր, ու ես հավատում եմ այն բանին, որ նրանց մեջ ընդհարում է եղել հենց նման ոչ էթիկայից, բժշկական էթիկայից, էթիկայից դուրս ընդհանրապես ու բժշկական էթիկայից դուրս մասնավորապես արտահայտության համար։ Դա շատ եմ բացատրեցի նաև Արսեն Թորոսյանի հրաժարականի հարցը, դուք կարծում եք հրաժարականի անվերջություն կա թե ոչ, եւ արդյոք եթե պարոն Շաթենի ապա վերջին ստենա հրաժարականի։ Նախ եւ առաջ ասեմ, որ Արսեն Թորոսյանի նշանակումն էր իմ կարծիքով, դա շատ մեծ սխալ էր, նման պատասխանատու պաշտոնին նման անձնավորություն նշանակելը, ես գտնում եմ, որ անթույլատրելի էր, թե մասնագիտական տեսակետից, թե անձի պահվածքի և նրա ավանդի տեսակետից, թե գիտելիքի տեսակետից, ինչ կարող եմ ասել ես մի մարդու մասին, որը իդեք հայտարարում է ուղիղ եթերում, որ մեր երկիրը պետք է մասնակցի կլինիկական փորձարկումների, որը նշանակում է, որ պատվաստանյութեր, դեղեր պետք է փորձարկվեն մեր բնակչության վրա։ Ինչ կարող եմ ես ասել մի մարդու մասին, որը նշում է, որ 360 երեխայի մահը դա նորմալ երևույթ է, այսինքն հասկանում եք, այդ ես մամուլից իր ելույթներից հրապարակային, դա արդեն իսկ խոսում է նրա մոտեցումների մասին, նրա ով լինելու մասին, այլ մասնագիտական առումներով ես չեմ ուզում նույնիսկ խոսել, որովհետև ըստ իմ ունեցած տվյալների նրա մասնագիտական ոլորտը նույնիսկ չեն ճանաչում մինչև նրա նշանակվելը, նա ի տարբերություն շատ այլ անվանի մասնագետներին, ում նա հեռացրեց աշխատանքից, նույն պարոն Թանանյանը, ով այս ուռուցկաբանության ազգային կենտրոնի տնօրենը, շատ-շատ էր է։ Ինչ վերաբերում է նրան, որ ձեր երկրորդ հարցը որն է։ Արդյոք կգնա, եթե բավական մեծ են միջաշխումը հրաժարականի։ Գիտեք, իր հրաժարականի ժամանակը հասունացել էր իր նշանակումից արդեն իսկ մի ամիս անց, բայց ինձ չի թվում, որ նա կլքի պաշտոնը, որովհետև առաջի հերթին նրա, իմ կարծիքով, ես իմ կարծիքն եմ արտահայտում, նրա իրավագիտակցությունը և նրա ընդհանրապես բնավորության գծերը վկայում են նրա մասին, որ նա չի լքի պաշտոնը և նա մաքսիմալ կօգտագործի թե վարչական լծակը, թե իր ծանոթությունները, ու հիմա իմ միջալոց ասեմ շատ շատացել են, այնքան բժիշկներ այդ շողոքորթում են, փորձում են գովաբանել, դա պարզապես ամոթ եմ համարում, որովհետև իմ կարծիքով այդ շողոքորթողների շատ շատերը իրանք հոյակապ հասկանում են իրենք ում են շողոքորթում, բայց ելնելով ինչ-ինչ օբյեկտիվ կամ սուբյեկտիվ պատճառներից, այդ թվում աշխատանքը չկորցնելու և այլն, փորձում են հաջողանալ, ես ասեմ, որ դա պատիվ չի բերում, ինչպես ասեց բժշկական համալսարանի ռեկտորը, առաջի հերթին մասնագիտական պատիվը սպիտակ խալաթ կրելու և բժիշկ լինելու, և ինձ չի թվում, որ այլ ինչ որ արժեքներ պետք է գերադասվեն, որտեղ բժիշկը դա առանձնահատուկ մասնագիտություն է, իսկ ինչ վերաբերում է նրան, որ կթողնի թե չէ, ինձ չի թվում նա կթողը, նրան նշանակել է վարչապետը, ազատելու է վարչապետը, ընդ որում ըստ բոլոր ըստ ամենայնի երևում է, որ վարչապետի այս վարչախմբի ղեկավարը փորձում է պաշտպանել և պահպանել իրեն իր պաշտոնում, ու պարզ է, որ նման կադրերին ինքը գերադասում է, նման կադրերի
ինքը գնահատում է իրան նման կադրերը, այո, նման կադրեր են իրեն պետք, դա է իմ կարծիքը, ու ես պարզապես կարող եմ նաև ավելացնել, որ նրա հետագա մնալ այդ պաշտոնում կարող է գործանարար լինել առողջապահության ոլորտի համար, դա իմ կարծիքն է։ Շնորհակալ եմ։